Donetskum katagi marteren entanum haitnele Ukrainei nahagah Vladimir Zelenskin. Vladimir Zelenskin nishele bartiravichake nev Luganskum yev Kharkovum. Ukrainan masam khosankazerkvatse. Zelensku khoskov energetik volorte nuynpes ishkhanutyunneri ushadrutyan kentronum e. Energamatakararum noretsor barelavvum e, sakayn planayin anjatumnere sharunakvum en. Nerkayumas anhnar e ambogchutyamb verakangnel yerkri energetik hamakarkhe. Շանհայի համագործակցության կազմակերպության եւ ԱՊՀ անդամ երկրների պաշտպանության նախարարներն այսօր հանդիպում են Մոսկվայում։ Բելարուսի պաշտպանության նախարարությունից հաղորդել են, որ օրակարգում լինելու են միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հետ կապված հարցեր, պաշտպանության ոլորտում գործակցության ամրապնդման հեռանկարները։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը դեկտեմբերի 12-ին Մոսկվայում կհանդիպի ԱՊՀ մասնակից երկրների դեսպանների հետ։ Մարիա Զախարովայի խոսքով Ռուսաստանի Դաշնության գլխավոր դիվանագետը կամփոփի անցնող տարում ԱՊՀ երկրների հետ գործակցության արդյունքները, կմատնանշի Ռուսաստանի համար առաջնահերթությունները։ Ուզբեկստանը պատրաստ է գազային կոմերցիոն պայմանագրեր կնքել Ռուսաստանի Դաշնության հետ, սակայն մտադիր չէ գազային միության մաս դառնալ, հայտնում են լրատվամիջոցները։ Ավելի վաղ Ռուսաստան Եվրամիության էներգետիկ շքնաժամի ֆոնին պաշտոնական Մոսկվան հայտարարել էր, որ քննարկվում է Ղազախստանի եւ Ուզբեկստանի հետ գազային միություն ստեղծելու հնարավորությունը, նպաստելու այդ երկրների եւ այլ հետաքրքրված պետությունների։ Ավելի վաղ Ռուսաստան Եվրամիության էներգետիկ շքնաժամի ֆոնին պաշտոնական Մոսկվան հայտարարել էր, որ քննարկվում է Ղազախստանի եւ Ուզբեկստանի հետ գազային միություն ստեղծելու հնարավորությունը, նպաստելու այդ երկրների եւ այլ հետաքրքրված պետությունների, այդ թվում Չինաստանի միջև գազի փոխադրումներին։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը եւ Սաուդյան Արաբիայի թագաժառանգ Մուհամեդ բին Սալման ալ Սաուդը համապարփակ ռազմավարական գործընկերության համաձայնագիր են կնքել։ Ըստ որի նախատեսվում է աշխարհում էներգետիկ ճգնաժամի ֆոնին ընդլայնել գործակցությունը տնտեսական եւ տարածաշրջանային անվտանգության ապահովման ոլորտներում։ Չինաստանի արտաքին գործերի նախարարությունից հաղորդել են, այս գործակցությունը Չին-Արաբական հարաբերությունների զարգացման պատմության մեջ աննախադեպ է։